Եկեղեցու պայքարն ընտանեկան բռնության դեմ թեմայով Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան միջեկեղեցական բարեգործական կլոր սեղան հիմնադրամը հոգեբանական վերապատրաստման դասընթաց է մեկնարկել, որին մասնակցում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Արագածոտնի, Արմավիրի, Շիրակի, Տավուշի, Գուգարած, Գեղարքունյաց, Կոտայքի թեմերի քահանաներ և սոցիալական աշխատողներ։ Համավարակով պայմանավորված դասընթացն անցել է հեռավար, քննարկումների օրակարգում էլ բացառապես համավարակով թելադրված իրավիճակներ են։ Մեր կյանքը, սոցիալական կյանքը, ընտանեկան կյանքը բաղկացած է տարբեր կոմպոնենտներից։ Նույն եթե շատ խոշորացնենք, ընտանիք, աշխատանք, ընկերներ, ինչ-որ զբաղմունքներ, համաճարակը, փակ տարածքում երկար մնալը, անկարողությունը շեղել ուշադրություն այլ գործունեություններին, դիմել ինչ-որ օգնության արտաքին, իհարկե սրանք խթանիչ և ռիսկային գործոններ են։ Ցանկացած բռնություն հիմքում ունի հոգեբանական բաղադրիչ, ասում է հոգեբան Դավիթ Գևորքյանը։ Դասընթացին ներգրաված քահանաները մասնագետի օգնությամբ հենց այդ հոգեբանական կողմն են փորձում գտնել։ Բացի դասընթացի տեսական մասից կա նաև գործնական հատված, որտեղ քահանաներն առանձին իրական դեպքեր են քննարկում հոգեբանի հետ, փորձում օպտիմալ լուծումներ գտնել յուրաքանչյուր մասնավոր դեպքի համար, հատկապես այն գյուղական համայնքներում, որտեղ չկան սոցիալական աշխատողներ, հոգեբաններ և այլ նեղ մասնագետներ, և որոնք կտրված են մայրաքաղաքից, ընտանիքում ծագած խնդիրները լուծում են քահանաները, որոնք միանգամից մի քանի մասնագետի պատասխանատվություն են ստանձնում, ասում է Դավիթ Գևորքյանը։ Մենք աշխարհիկ հասարակություն ենք, հա, պետություն ենք, այսպես ասած, սակայն կրոնը և հավատքը միշտ եղել և մնում է բավական մեծ և կարևոր դերում ընդհանրապես հայ ընտանիքի, հայկական մենտալիտետի համար։ Այո, քահանան կարող է լինել են մեկը, ով որ այդտեղ վերական դեր խաղա և լինում է, անշուշտ լինում է, բայց այս հմտությունների առկայությունը միայն կարող է ուժեղացնել այդ իրա դերակատարումը։ Հարցին, թե ինչ չափով է մեր հասարակության մեջ տարածված սեռային, դերային և այլ տեսակի բռնությունը և արդյոք դրա համար կա մասնագիտական միջամտության կարիք, Դավիթ Գևորքյանը պատասխանում է, կախված նրանից, թե չափման ինչ համակարգով ենք մոտենում դրան։ Եթե նեղ ազգային, ապա ոչ, եթե համամարտկային հոգեբանական տեսանկյունից, ապա այո կա։ Մեր իրականության մեջ ցավոք սրտի բավական տարածված է սեփական կամքը պարտադրելու միտումը հարաբերություններում, և ընդհանրապես եթե դիտարկենք մեր սոցիալական ստերեոտիպերն ու կարծրատիպերը, ինձ մեջ ահագին շատ կա, չասեմ բռնարար, բայց որոշակի ագրեսիա քարոզող ուրեմն միտումներ։ Շատ հաճախ այդ բռնության էլեմենտը կամ այդ ագրեսիվ տարը քողարկվում է մշակութային կոմպոնենտով, որոշակի հասարակական կարծիքով, որը որ մեզանում կա, մի տեսակ այդ գենդերային անհավասարությունը շատ արյան մեջ մտած է և շատ կանայք համարում եմ ամեջ նորմալ է։ Դասընթացի մասնակիցները և նաև հոգեբանը փաստում են, որ մեր հասարակությունում հատկապես կոնֆլիկտային են այն ընտանիքները, որտեղ միաժամանակ մի քանի սերունդ է ապրում, և համավարակի պայմաններում դրանք առավել քան տեսանելի են դառնում։ Այս պարագայում հոգեբանի և քահանայի առաջնային դերը դրանց խաղաղ, բայց ոչ ինքննպատակ հաշտեցումն է։ Ինչպես հոգեվերականներից մեկը ասեց նախ անցյալ տարի, շատ դիպուկ ասեց, ես հաճախ ցիտում եմ այդ իր ասածը, որ ընտանիքն էլ է պրոյեկտ, և պրոյեկտը կարող է չհաջողել։ Իհարկե առաջնային նպատակը դա վերելնա հաշտության։ Սեպտեմբերից նոր մասնակից քահանաների ընդգրկմամբ կմեկնարկի դասընթացի նոր փուլը։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։